Ուրեմն այս կողմում ապրում են հայերը, հայկական գյուղերը, լճի մյուս կողմում ամբողջությամբ ինչ որ երևում է ադրբեջանական տարածքները։ Ճիշտ ասած, այստեղ ես երկրորդ անգամ եմ գալիս, առաջին անգամ եկել եմ երևի մի տարի առաջ։ Զումարա լսի են ինչ ա մեքենաներ ու ես իմ ինչ ա երևում, զումարա թո երևա։ Այ հիմա եկել եմ, այ հիմա ջողազում եմ։ Վանիկ։ Թե չէ, դաշնակցությունը հին նկարս, որ տեղադրել եմ մեջումս, ինչ որ որոշել են, որ ես իմ մեջ վախ կա, որ գնամ Սյունիք, գնամ էստեղ, գնամ, այ հիմա էստեղ եմ։ Են էլ պոստնա, ես էլ վախ չունեմ իմ մեջ, վախը առհասարակ իմ մեջից բացակայում։ Պոստը կարն եմ են, որ այն այն իրանք պոստնա։ Չէ, ձեր հետ են խոսում։ Չէ, իրանք իրար հետ, իրար մեջ, բայց մենք լսում ենք, էլի պարզ լսում ենք։ Խաղաղության պայմանագրին կողմ եք դուք։ Այո, բա ոչ չենք պայման։ Իմ տղեց երկու կրվինել մասնակցելա։ Հա։ Ես խոսողն էլ ամուսինս էր։ Վախ չունեք։ Մենք արդեն սովորել ենք։ Մեր գյուղը մենք արդեն սովորենք, իսկ ինչ Փաշինյանը նստելա, մեր գյուղում հրակրակոցներ չկան։ Առաջները մեր գյուղը, ամբողջ գյուղը հենա անթատ կրակոցների տակ է, իսկ հիմա Փառք Աստծո։ Այդ ընդդիմադիրների մեջ կան մարդիկ, ովքեր վախ ունեն, ասում են խաղաղությունը ճիշտ չի, իրենք այնտեղից չգիտեմ, կրակում են, մեր երեխեքին սպանում են, ոնց եք խոսում խաղաղության մասին, հիմա ինչ կասեք։ Եթե բա խաղաղություն որ չլինի, նորից չեն սպանելու, կռով չսպանեցին այդքան երեխաներին։ Մեր գյուղից էլ մեկը կան հայտ կորած, եթե կռիվ չէ լինի, տղերի երեխենքը կորչեր, կռվի մեջ մետաթաթ երեխա էր, կռվի ժամանակ ծնված երեխա էր, իրա հերնմերը որ երեխուն ունացել են, ունացել են հենց կռվի դաշտը։ Խաղաղությանը կողմ եք Ադրբեջանի հետ։ Այո, լրիվ էլ կողմ ենք, ոնց չենք կողմ խաղաղությանը, ով չի կողմ խաղաղությանը։ Երևանում մարդիկ կան, որ դեմ են։ Դուք որպես նայեք, այստեղից Ադրբեջանի գյուղը երևում է, կողք կողքի ապրում եք, ինչ կասեք։ Հա, գիտեմ։ Մենք բոլորս էլ ուզում ենք, որ խաղաղություն լինի։ Ինչ կփոխվի դրանից, ասես։ Մեր ապրելակերպը ինչ կփոխվի, ուրիշ ոչ մի բան։ Մենք ուզում ենք խաղաղություն լինի։ Թե կփոխվի, չի փոխվի, խաղաղություն ենք ուզում։ Մի հատ մարդ չկար, որ դեմը լներ հետ օր։ Ուզում ես դեմ լինեն։ Չէ, ինձ հետաքրքիր է ուղղակի։ Ես իմ ուզելը քիչ է, ինձ հետաքրքիր է մարդկանց կարծիքը։ Խնդրեմ, մեկ է ուրիշի հարցրեք, կարող է դեմ լինեն։ Ինչ ասեմ։ Ես դեմի ման չեմ գա։ Ես խաղաղություն։ Կարելի է հարց։ Եթե խաղաղության դեմ ենք, բա ինչ պատերազմի ենք կողմ։ Դուք էլ եք խաղաղության կողմնակի։ Հա։ Դուք։ Եթե հայ ենք իհարկե խաղաղության կողմ ենք, բայց մի նկարի վախտը։ Բաբշեմ։ Խաղաղությանը Ադրբեջանի հետ կողմ եք։ Խաղաղություն ուզում ենք լի, բախի չենք ուզում, բա որեկան ես կրակում են, սպանում են։ Իհարկե։ Սա պետք է շուտ են խաղվել, ես չկամ դեսլի կամ դենլի ու… Ուզում ենք, որ խաղաղություն լի, մի ձև լի, չկրակ են ես երեխեքին, ես կամ զող կլի, ես կամ բան կլի, ես չ… Բա երեխեքը։ Դուք հիշում եք այն ժամանակվա շփումները ադրբեջանցիների հետ։ Հա, հիշում։ Ինչ եք հիշում։ Որ իրար հետ համերը աշ, իրար հետ լավ ենք լել, իրար հետ գրացել ենք, ընդեղ նաց ծեց է լել ենք, մեզ ոչ մեկը մի բան չի ասել, իրանք եկել ենք ստեղ, մենք գնացել ենք ընդեղ։ Գնացել եք, եկել եք, ինչ է կարել, ինչի համար եք գնացել եք։ Խաղաղալ էլ գնացել ենք եկել էլի, խաղաղ գնացել ենք առեղ դուր արել, իրանք եկել են ստեղից առեղ դուր արել։ Պայման, որ այսպես խոսում եք, չեք վախենում, մարդիկ կան, որ մտածում են, որ ամեն դեպքում դա դավաճանություն է։ Ոչ շատ դավաճանություն։ 92 թվին դեկտեմբերի 29-ը թուրքը մտել է մեր գյուղը, 3 հատ տանկով, եկ հայրաս մարդկարյանցով էլ մտել են մինչև գյուղը, մինչև մեր գերազմաններն եկել են, ունեցել են… Ինչ են արել։ Եկել են տները վառել, եկել են… Մարդ են մի քանի հոգի սպանել են, 92 թվին դեկտեմբերի 29-ի օրը, առավոտը ժամը 7-ին թուրքը մտել է մեր գյուղը։
Հիմա ձեր մեջ վախ չկա, որ խաղաղության պայմանագրի դեպքում նմանատիպ դեպքեր կլինեն այստեղ։ Մեզ մոտ չկա այդ վախը։ Չէ։ Չէ, չկա։ Չենք վախը։ Ապրում ենք։ Հլա ապրում ենք։ Ձեր մեջ էլ չկա նման վախը։ Ես ինչ գիտեմ, տակնի լիլ չի դարձել, ինչ կարամ ասեմ։ Նայեք, դուք արդեն ականատես եք եղել նման դեպքերի։ Այդ տանկերը իրեք հատ տանկը վերցրել ենք, մեր գյուղով ենք արել, մենակ մեր գյուղով։ Մեր գյուղը դերացով ենք արել։ Իրեք հատ տանկը վերցրել ենք։ Բերքաբերից եմ գալիս, այնտեղ էլ էին նույն պատմությունը պատմում։ Բերքաբերը ինչին ասեմ այնտեղ։ Այնտեղ էլ էին ասում, մենք մեր գյուղով կռիվ ենք տվել այն ժամանակ։ Դու ես էլ եմ ասում, էլի 92 թվին դեկտեմբերի 29-ին։ Իրեք հատ տանկը վերցրել ենք, իրանցից 27 հատ զոհ ենք ունացել այդ մեր գյուղի մեջ։ Իրանք էլ մեր խաղ, մեր կռող տղերանցից մի հատ էլ զոհ չեն գնացել։ Բայց խաղաղ բնակիչներից ունեցել ենք զոհեր։ Մտել են տները վառել, մորթել, քնած ժողովուրդ են, լի՞լի։ Մուստի շորերը դի՞ չէ տալիս։ Դա մի խոսքով էստեղ խաղաղության կողմ են։ Խաղաղության պայմանագրին։ Ասիկի չեն գուզում։ Չէ, ուզում ասեմ կողմ եք, էլի։ Խաղաղությանը կողմ է։ Այո, իթե ունենք երեխա, թոր, մենք հաղոջել ենք։ Ես ծառայող երեխեք, սաղիս էլ ունենք, բոլորս էլ ունենք, երջելի։ Երջ մինչև եթե սա շարունակվի, ես ինչ ասա, չգիտեմ։ Օքյուզը դա արդեն իր խնդիրն է։ Բայց եթե մենք չզանանք այս գյուղն է չլինելու։ Ես քան երեխեքին սաղտարան, երջելի, քիչ դեսքանի զող ունեցանք, հեշտ է։ Հեշտ չի, չէ՞ դա։ Հարցը որ տվի, ես շատ բան կասեմ, բայց դա չեմ ուզում ասեմ։ Ում կասեք։ Շատ թեմաներ։ Ես մի հատ հարց տամ, նայեք, այնտեղ ադրբեջանական գյուղա, դիրքեր, դուք էստեղ եք ապրում, խաղաղությանը կողմ եք։ Բայց այդ որ հիմարը չխաղաղության կողմ լիլ։ Այսինքն, եթե կողմ չեն, հիմար են։ Բա ով կուզի պատերազմ, 30 տարի մենք պատերազմի մեջ ենք։ Ընդդիմադիրները չեն ցանկանում, չգիտեմ։ Ինչ։ Իրանց քաղաքականությունը այնպիսինն է, որ դավաճանական են համարում ադրբեջանի հետ խաղաղություն։ Իրանք է կռիվանեն, դիմացի այս գյուղը։ Հա։ Օրինակ այն մարդիկ էլ շատ անգամ են նկատել, որ եթե կրակում են, իրանք էլ գնում են, թույլ չեն տալի։ Հա։ Հա։ Մենք լսում ենք, տեսնում ենք, որ ասենք կրակողին չեն թողում։ Հա։ Մարդիկ դեմ են, որովհետև եթե իրանք կրակեցին, պարզա պատասխանը։ Հա, այսինքն այստեղ հիմա դուք փաստում եք, որ այն կողմում ապրող ադրբեջանցիներն էլ կողմ են խաղաղությանը հասարակ գյուղացիները։ Ինչ տենց է թվում։ Հա։ Առաջ անգամ եմ դասպանել։ Ինչ կա։ Ես ճիշտ ասած մտածում եի գամ հարցեր տամ, մարդիկ պետք է ասեն, չէ, կողմ չենք։ Խաղաղությանը։ Հա։ Ոնց։ Որ խաղաղություն, որ մեզ չկրակեն, որ մեր տները չքանդեն, դա մենք դեմ ենք։ Խոսքով դուք որպես այստեղ ապրող մարդ կողմ եք խաղաղության։ Փաստեցիք։ Խաղաղությունը այն ինիկատի ունեմ, որ կրակոտ չլինի։ Հա։ Հա, մեզ անմեղ 30 տարի մենք այդ կրակոցի մեջ ենք։ Խաղաղությանը կողմ ենք։ Բայց բարեկամությանը ոչ։ Բարեկամությանը ոչ։ Որ մամուզված կլեմ, որ բոլորը կողմ կլեն խաղաղությանը։ Ինչ գիտեք։ Ու որտեվ շատ սաղին կանաչում եմ, գիտեմ մով ոնց է, ինչա հրիվին մոդիկից գիտեմ։ Իմ պատկերացումով լարը կոնքլ է։ Կարվի ժամանակները տեսել են, գիտենք ինչա կարիվը, ծանոթ ենք դրա համար, ոչ մեկը չի ուզգի կարիվ։ Դի որ ասիմ 100% չէ, բայց 98% համոզատ եմ, որ կողմ է խաղաղության։ Իսկ մեծերի ու երիտասարդների շրջանում ինչ որ կարծիքների տարբերություն նկատում եք։ Օրինակ երիտասարդները ասեն, չէ, պետք է կռվենք, գնանք, գրավենք կամ իրանք։ Չեմ հավատում, որ ասեն։ Ձեր գյուղում չկա։ Չէ, չեմ հավատում, որ այդպես բան ասեն։ Դե մեծերի դաստիարակությունն է։ Լավ, վերջ։ Նրանք էլ են մեր գյուղը շատ եկել գնացել։ Ադրբեջանցիները։ Ադրբեջանցիները, ես օրինակ 81 թվին խանութ բանեմ եղել, խանութը մեր աշխատը։ Հիմնականում իմ առուտուրը 80-90% կատարում էին ադրբեջանցիները, որովհետև սովից մեռնում էին, ալիք չունեին, յուղ չունեին, բանի չունեին, սիգարետ չունեին, լրիվ, քանի գյուղ կա է միջև համարյա Ղազախի են շրջանը։ Լրիվ համարյա մեր գյուղերից էին առուտուրանում։ Ո՞նց էին գալիս, լոտկաներով անցնում էին լիճը։ Չէ,
պլատինի վրայով էլ են ժամանակ ճանապարհն աշխատում էր, իսկ 81 թվին, ես որ ասում եմ, այդ ժամանակ այդ լիճը հլած չկար։ Նո 75 թվինը սկսեցին կառուցիլը, հա, հլա գետ էր հոսում, կարողանում էին գետով անցնեն, կան։ Հիմա լճի այս կողմում դուք եք ձուկ բռնում, այն կողմում իրենք։ Հա, հա, այնա պլատինա այս պոստը որ կա, իս այդ պլատինա այդ կես տեղը մեր պոստերից մեկնա, մի 50 մետր են կողմ էլ իրենց պոստնա։ Իսկ մեր ու իրենց հարաբերություն, փոխհարաբերություններից այն ժամանակվա ինչ եք հիշում։ Դե ասեմ, ինձ ընկեր ունեցել եմ, որ գնացել եմ առանց ինձ, նա իր տղայի հարսանիքը չարավ, մինչև անգամ կանչեց, ասեց, մինչև դու չգաս, ես հարսանիք չեմ անելու։ Կոնֆլիկտից հետո։ Չէ, կոնֆլիկտից առաջ, իսկ կոնֆլիկտից, դե ինչ, արդեն հանց է շփումը չկա, հաշատ շատ կներ եք արտահայտությանած, բայց մեկ-մեկ հայհոյ եմ են, որ ասենք մենք չենք կրակում, նրան կրակում են, հայհոյ եմ ենք, ասենք խի եք կրակում, դեն մենք չենք կրակում, նույն էլ իրանք էլ չեն կրակում, ինչքան ժամանակա, բայց են ժամանակ առաջները գյուղին ռմբակոծեցին, ինչքան լավ տղեկ մեզանից զոհվեցին։ Հիմա այստեղից իրենց գյուղերից ոչ մի բան չի երևում։ Այն իրանց գյուղի բանը պատնեշ են կառուցել, սենց որ նրա հետևով մեքենաներն են անցնում, էլի։ Գյուղը չի երևում, տներ չեն երևում։ Դե պտի մի քիչ գնանք նոր։ Հա գնանք տեսնենք։ Կորոն, խչենք կորո։ Խաղաղությանը կողմ եք։ Հա, բա ո՞ն։ Իսկ այտենց մարդ կլի, որ կողմ չլի։ Ասում են, մեկա իրանք չեն փոխվելու, էլի կոնֆլիկտներ կլինեն, վախ կա մարդկանց մեջ։ Դե մի ինչ պտի անես, բայց կցանկանայինք խաղաղություն, իսկ եթե խաղաղությունը, ասենք, այդ ձևի են ասում, մինա մենք մեր այս գյուղը ոնց թողելու ենք, արյան գնով էլի պաշտպանելու ենք, ղեկավարություն կփոխվի, թե Երևանը տենց ցույցեր են անում, որ ամենաանխելք բանն է, այս մոմենտին ցույցի դուրս գա, մարդ չգիտի ձեր համար են անում, իրենց ասել են անում, էլի աթոռի համար են անում, բայց մի մենք թուրքի դեմ կռվենք, թե դրանց դեմ կռվենք, ինչ անել, դրա համար էլ թուրքը օգտվում է, առիթից օգտվում, հասմա քանի դրանք իրար ու տմեն, քանի դրանք իրար տենց պայքարի մեջ են մտել, է մենք էլ հերներն անցնենք, առաջ գնանք մեր Ռուսաստանենք, այտենց էլ անում են, ինչ պտի անես, բայց դե են առաջները, որ այդ ձևի բան չկար, մի համուր կանգնելինք։ Ինչ գիտեք, կարողա թուրքերի կողմից են ֆինանսավորվում, որ իրենք էլ ներսից խաղ։ Ո՞վ է գիտեմ, թեկուզ մի 50 տարի, թեկուզ 100 տարի հետո, միևնույն է, շփումը իրար մեջ լինելու է։ Լինելու է։ Լինելու է, ես դա չեմ կարող հենց ասեմ, որ կտեսնենք, բայց ես չեմ տեսնի, կարող է դուք տեսնեք։ Պետք է ասեք, որ չի լինելու մեկը։ Չէ, էնա, ահա գյուղը։ Հա, դե ծառեր են, չի երևում, բայց ասեմ, ատեր, ենքան շփում ենք ունեցել, ենքան ընկերտինք ենք ունեցել, հա, մոմենտ եղել է, որ շինարություն իրանց խելքին չի հասել, ըստ էջ մարդը գնացել, լավ վճարումը տվել են, գործնայելա եկել է, որովհետև իրանք մի քիչ տուպոյ մարդիկ են, էլի, շինարությունից բանից ենքան էլ գաղափար չունեն, բայց դե հիմի թե չի չի… Այլ առաջ գնալու տեղ չկա, չէ, որ ավելի լավ երևա։ Չէ, էսա, այն էլ մեր պոստն է, ինչև է չունենք, բայց որ տեսանք մի քանի անգամ կրակեցին գյուղի վրա, այ ուղիղ են սարը տեսնում եք, այսինց ես բլուրը, լճի կողմի, ատեր մենք մի գիշերվա մեջ պոստը շինեցին, նրանք էլ մեր գյուղի վրա կրակեցին, մենք էլ իրանց գյուղին տվինք, իրանց գյուղի կանայք լավ ես հիշում եմ, որհետև այդ պոստի կառուցողներից մինն է ես եմ լեն, էսա, սա իրանց պոստը, սա ես, այ լճի կողմի, հա բա ինչ է, նշանառության տակ ենք հիմա։ Ոչինչ, չեն կրակի։ Սրանք տեղան մի քանի կնիկ, մի քանի կնիկ։ Այն ընդեղից եկան ու սրանք սկսեցին հայհոյելնել, անիծելնել, թե ինչի համար եք կրակում, այն անք եմ զուր են կրակում։ Դրանից հետո կրակոցին դադարեց։ Թուրքերի հետ էս կողմից մենք ենք, ամենամոտիկը, այն կողմից Լալի գյուղն է։ Ամենամոտիկը որն է, որ գնանք։ Ադրբեջանին ամենամոտիկ գյուղը որն է, որ գնանք։ Այս մոմենտին մերն է, ամենամոտիկ գյուղը մերն է, մեր պոստը ընդեղ նաս պոստից կարելա քարով էլ խփած։
patronul vor hatni caras carog. Ce e gălăs cogumum ducțuc pârnec în cogumum irean cu tesnec irar naec? Șat a e, șat menc e scogumin în loganam, e erech ecne scogumin în loganam, dranc e scogumin în loganam. Ha? Ha, crocul cilnum. Vrastani cele în gale în cogumin ducă bărnam, de e scogum arten. Isc ce e găl coralov irar hătin șor ban xosec? Ce? Ինչ խոսես, ինչ ասես? Այն ժամանակ ադրբեջաներեն դուք կամ իրենք հայերեն հասկանում էին, ինչ լեզվով են շուշում։ Դե օրինակ ես որ խանութում եմ շատում եմ, ես ադրբեջաներեն էի խոսում հետները։ Հիմա խոսում եք, հասկանում եք մոռացել։ Մի քիչ գիտենք, ասենք հիչ չմենք, դե պետք է մոռանանք։ Հա, բայց դե այն ժամանակ Շատ պարտքանում ձեզանից։ Այն ժամանակ Եղել է, պասպորտն ասենց վերադրել, ասել է մի շաբթից հետո այս հաշիվը դբերելու եմ։ Մի շաբթից հետո եկել է հաշիվը դրել, իրա պասպորտը ոչ էր գնացել։ Իրանց դիրքերն է, ադրբեջանցիներ են ապրում, ձեր մեջ վախ չկա այստեղ։ Չէ, ինչ վախ, այս 30-40 տարի է։ Ես որ գալիս էի, մարդիկ տենց խոսում էի մարդկանց հետ, ասում էի ջողազ եմ գնում նկարահանումների, ասում են վայ վտանգավոր է, ասում էի ինչ կա վտանգավոր, եթե այնտեղ մարդ է ապրում։ Այ, հիմա իրանց համար երեք հենց այդ պանիկան է, այդ պանիկան է, որ այս ժողովրդին այս վիճակի է գցում, բայց դենում էս պանիկան գցեցին, հա բերքաբերը փախել է, բերքաբերը չկա, բերքաբերը թուրքին են տվել, այ մարտամոտ, համոտ, ամոտ, այսպես գզալում ժողովրդին, ես ասում եմ, հուսա որ պայքարի մեջ ամտել թուրքի հերն անցել է, սաղին էլ հետ են քշել։ Ես ուզում եմ ասեմ թողտնա են, էլի, որ այն է, դիրքերը, գյուղը, մենք էստեղ հանգիստ կանգնած ենք ու ոչ մի խնդիր չկա։ Արխեին, մեծամարդիկ ասեմ, եղել է, մեծամարդիկ եղանով, բանով իջել են։ Լավ եք, հետ գնանք։ Գնանք, գնանք, Նանի ջան, գնանք, աղջի ջան, ես էլի եմ ասում, թե պատերազմ կլի, թե խաղաղություն կլի, ես բերքաբերը, իրա, գյուղը, թողողը չի, թող այդ պանիկյորնին, այդ լավ տղեկը, որ միլիոն է նստանում աշխատավարձ է, աշխատավարձ, կամ թե չէ քաղաքի փողոցները, արխեն իրանք ման են գալի, զրուցում են, թող այդ ձևի պանիկա չգցեն։ Ես էլ էի ասում, տենց սարքեցին, որ ադրբեջանական քարոզ եմ անում։ Հա, անտեղի այս ժողովրդի միտքը չփոխեն, հլատենանք, էլի տենանք ինչ կլի։ Ես էլ եմ սահմանի վրա մեծացել, ես վախ չունեմ ընդհանրապես։ Բախից ես կա վախ։ Ձեր հոգեբանությունը հասկանում եմ, բայց մարդիկ կան, որ իրենք, չգիտեմ, ինչ որ տակ տեղեր ապրել, մեծացել են, չեն հասկանում, իրանց մոտ դա անկալվում է որպես ադրբեջանական քարոզ։ Այո, այո, ճիշտ եք ասում, մեր ժողովուրդը լավ կապրի, եթե վերխուշք են իրար հետ լավելի, իրար ոտի տակ չքանդեն։ Ով ան ոտի տակը քանդում։ Մի գրուպ են, մի գրուպի։ Ես մին ասում են Փաշինյանիննա, ես մինը Սերժիննա, ես մինը Քոչարյանիննա։ Հիմա ամսի 5-ին հանրահավաք կա, ինչ կասեք այդ մարդկանց։ Ինչ ասեմ, ինչի համար են օրինակ անում, էլի, ինչի համար են անում, Նիկոլ Հերացիր, ով կյա կաղնի, ով կյա կաղնի, նա Նիկոլ էլ ծլավը դիլիլ։ Ռոբերտ Քոչարյանը։ Վայ։ Իշխան Սաղաթելյանը։ Հա, այ այդ մինը, հա։ Վայ։ Վայ, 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 վայ։ Փողերն ու թիչացել, էլի արդեն ուզում են թազա փողը ստեղծեն, թե ինչ։ Հլա հիլարեք, մարդիկա շատ են, ցանկանում են։ Ես գալիս եմ, ախեր դուք տենց բաներ եք խոսում, ինձ ասում են իրենց կողմի մարդիկ, ասում են գնացել ես, հատուկ մարդ ես ընտրել, որ քեզ այդպիսի բաներ ասի, լրիվ պատահական եք էլ կտել։ Հատուկ մարդ չկա, ես ասում եմ, միչե հիմի ես այդ ես ոչ մի կուսակցության, ես հին կոմունիստ եմ, հին կոմունիստ, միչե հիմի էլ կոմունիստ եմ, իմ պարտիական տոմսը տանը դրած, ավագ լեյտենանտի զվանը ունեմ, զինորական գրքույկը տանը դրած, դե հիմի, բայց ես ասում եմ, բայց մի բան հարցնեմ, էլի հիմա որ ասում եք հա խաղաղությանը կողմեք ու նման բաներ եք խոսում, չեք վախենում որ կասեն դավաճանը։ Քի որ խաղաղություն եմ ցանկանում։ Դե ես օրինակ որ հարց եմ տալիս, իրենց կողմի մարդիկ ասում են ադրբեջանական քարոզ է, քարոզ է սանում, հիմա դուք ասում եք կողմեք։ Եթե իր այս մոմենտին իմ թորսը ըն բանակ ծառայմա, առաջի դիրքնա, ղափանամ,
Եթե այդ ասողի երեխեն կամ թորը գնդակոծության տակ լինի, ներկասի վիաստոր ջաներան խաղություն լի, կամ այն մայրերը ինչքան լացեցին, այս կռիվ ուրեղավ, այնքան զոհ տվինք, բա ես չեմ ցանկանում, բա չլսեցինք էլի, որ ասեն, ես ինչ մարդ, այնա լսում ես, ես քեսի բիրեխեն խփվեց, ես մինուճարը խփվեց, ես գյուղացին խփվեց, նա խփվեց, դե հիմի չես կարա, էլ ասես։ Դե ասում են խաղաղություն ոնց եք պատկերացնում, իրենք ձեր երեխաներին սպանում են, հետո ոնց ա լինելու, ինչ խաղաղություն, ընդդիմադիրները դա էլ ասում։ Ուզում են, որ չսպանեն։ Ոնց եք պատկերացնում խաղաղություն այն ազգի հետ, ովքեր որ մեզ սպանել են։ Սպանել են, բա միջև հիմի ոնց հալել, այն բանը ցեղասպանությունը, որ կատարվեց, դրանից հետո խի են թուրքի հետ էլի բարեկամացել։ Դե չէին բարեկամանաբա, միլիոնուկես հայն կտուրեցին, հետ ու բարեկամացան էլ։ Նիկոլ Փաշինյանին դրա մեջ են մեղադրում։ Միջև Նիկոլը դա չի եղել, խիլե Նիկոլն եկավ, թե չէ արդեն նոր այդ բաները հաստատվեց։ Մի խոսքով, այստեղ սա Թուրքին, Ադրբեջանին ամենամոտ գյուղն է, ու այստեղ ապրող բնակիչը կողմը խաղաղություն։ Բոլորն էլ, ես չեմ պատկերացնում, որ ինչ որ մարդ ասի, չէ, ես կռիվ եմ ուսում։ Դե հի մարդ, դե օրինակ գիտեք ինչ, եթե երեխեքը ջահելությունը չլի, հա, այ այն լրի մեր հողերն, այն վարածները, բանը, այս սարիցը դեսը լրի մերն ասենց, ինչքան հայացքի տակ կա, լրի նանք են ցանում, իրանց արտերն արդեն։ Կուզենայի կռվենք, հետ վեր ունենք, բայց դե ես գիտեմ, մենք հարցակվեցինք, թե չէ, դա արդեն ռմբակոծ էլ գյուղում ինչքան երեխա կնիկ մնիկ կա սաղ վերացնիլ, ինչ անես, դա արդեն այն հարցն է, որ գյուղացին չի կարա, դա արդեն պետք է վերնախավը մտածի, թե այս հողերը ոնց կռվով վերցնենք, մինչև իրանց ասել մենք կռվելիս ենք, բայց հիմի խաղություն ենք ուզում, Երևանտուք ըլնում եք, գիտեք, տենմեք են ինչ տներ են սարկում, բայց 80 թվիզդեսը, 89 թվիզդեսը ես իմ տունը ռեմոնդարա չկամ։ Երևանում ով ասարկ։ Երևանում են ով սարկ, տելևիզորով տենում ենք էլի, սախր են։ Այն հարուստների դղյակները նախկին։ Բաստեղ ինչ անի, ես գյուղացին ինչ անի, մենք ստի պայքարում ենք խաղության, նրանք ընդյարխե են շպխում են։ Դու իրենք էլ իրենց տղյակների մասին են մտածում։ Հիմա Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, ձեր կարծիքով ով ավելի սրտացավ ձեր համար։ Հիմա ներկա մոմենտին ով որ աշխատում է։ Ով որ աշխատում է։ Ես օրինակ այս մարդից վատ բան չեմ տենում։ Դե միթե իմ մտածելակերպը այն հենցա, որ ճիշտ չեմ մտածում, էդ էլ չգիտեմ։ Բայց մի մասը, դե լավ չէր աշխատում, այս որ նոր ընտրությունի լավ ես, երկրորդ ընտրությունը, կա զատուհին, բա խի ժողովուրդ ընտրեց դա, եթե լավ չէ աշխատում այդ մարդը, ժողովուրդ խի ընտրեց։ Որ ասես, այն քան փող ունի, որ այդքան ժողովրդին կաշառես, այդքան ժողովրդին կաշառել կլի, ուրեմն ժողովրդի պահանջն էր, որ այդ մարդն աշխատի, չէ։ Հա ես բան չեմ ասում, կարող ես մի ընտրությանը չընտրեն, որովհետև ասենք, այ այն լավ փողատերը արդեն կայանան ժողովրդի մի մասին, ոնց որ ասին, հենց ցանկանում են, կարա ասում, մի քանի դեպուտատի ուզում են անցկցնեն, որպեսզի դեպուտատների քանակը, ես եմ Հայաստանով ման գալի շփվում մարդկանց մեջ, այդ մարդիկ ծախվող մարդիկ չեն, ապրես, ես էլ եմ այդ կարծիքի աղջիկ, դե հաջողություն ձեզ, ինձ կներեք, ես էլ չեմ գնալու, մերսի շատ, ապրեք, հաջողություն, ապրեք, եթե դեր զրուցալը ասեցեք, որ ամոթա այդ վերջացրեք այդ պայքարը մեկ ու դեմ, ամսի հինգին կասեմ, հա, ընդհակառակը համախմբվեցեք միա համուր կերպով, տենանք ինչ ենք անում, լավ, որ Նիկոլին ասում են, Գևորգ Մասպետունին, որ ասում է, մի ձերը ծապ չի տալի, կամ մի ծաղկով գարուն չի գալի, իմ մարդը մենակ ամնացես, տարբեր կողմերից մի բան ասում են, մի բան անում են, բայց եթե դառնան մի համուր կերպով, արդեն կտենանք, որ դու խաղություն էլ ա, դու կարող ա մենք հաղթենք էլ, դու կարող ա մեր հողերի շատ փայը հետ վեր ունենք, կարող ա, բայց դե
în carab, hezgetini gadi, na denna tsakam, na denna tsakam, na denna tsakam, amekmi banak în stechtum. Այսինքն այսօր Հայաստանի վատ վիճակի մեջ դուք մեղադրում եք ինչ որ մասով նաև ընդդիմադիրներին, ովքեր դուրս են գալիս փողոց։ Բա ոչ չեմ, այո, այո, այս մոմենտին պետք է մենք պայքարենք մի համոր կերպով բոլորս էլ թուրքի դեմ, ոչ թե հայ դեմ, հայ ԵՄՆ դեմ, ԵՄՆ դեմ։